որոշում չկա։ Պարմիրզան, այն պարտությունը, որը մենք ունեցան 44 օրյա պատերազմում, այդ պարտությունից մենք դասեր քաղել ենք։ Մենք պարտավոր ենք դասեր քաղենք, մենք պարտավոր ենք զբաղվենք մեր պաշտպանական հզորությունների ավելացմամբ եւ բանակի առողջացմամբ, վերակենդանացմամբ, ինչպես եւ մնացած բոլոր պետականությունների։ Որևէ պետություն այլ ընտրանք չի կարող ունենալ։ Իսկ այն քաղաքականություն արտաքին, որը վարում է այսօր Հայաստանը, ընդդիմության տեսակետով դա պղծում է այսօրվա եռաբլուրը։ Դուք այդ տեսակետ ինչ է։ Որ քաղաքականության մասին է կոնկրետ խոսքը։ Ես չեմ ուզում մեկնաբանել ընդդիմության զանազան հարցերով տեսակետները, բայց խնդրում եմ ընդդիմությունից հետաքրվեք, ինչպես է եղել, որ 90-ականների վերջերից որևէ տարի գրեթե չի եղել, երբ դուք հայ-թուրքականից եք հարցնում, երբ հայ-թուրքական երկխոսյան ուղղությամբ որևէ բանակցություն, քննարկում, նամակագրություն, կոնտակտ չլինի։ Այնպես որ խնդրում եմ այդ հեքիաթները դրեք մի կողմ, ոչ դուք արեք նպաստեք դրան, ոչ թույլ տվեք, որ զանազան իրենց ընդդիմադիր հրճակած մարդիկ մանիպուլացնեն մարդկանց ու խափեն։ Բավական է ապրել խափկանքի մեջ, ժորժան, այն արհավիրքը, որը եղել է մեր հետ, դա մեծ ինքնախափելության արդյունք է։ Պետք է ուղիղ առերեսվել իրականությանը, ուղիղ խոսալ իր հետ, ոչինչ չթաքցնել։ Պետք չի գնալ բանակցել, ինչպես եղել է տարիներ շարունակ։ Մի բան, հետո գալ տանը զանազան լրատվամիջոցներից եւ զանազան ամբիոններից հայտարել բոլորովին ուրիշ բան եւ ուրիշ քարոշչություն առաջ տանել։ Ես ձեզ նորից հիմա մի վարկյան սպասեք, պարոն Կիրակու, Նարեկ ջան, ինչ որ ես բանակցում եմ ընդհանրապես ազգային ժողովի հարցը պատասխան ժամանակ, շատ ուղիղ ասում եմ, որևէ գաղտնի բան չկա, ամեն ինչ հրապարակային է։ Նորից եմ կրկնում, հիմա այդտեղ ես հարցի տվել պատասխանեք, ինչ չեք լսում ինչի վերջ։ Եթե հարցով հետաքրված չեք պատասխանում, մի տվեք հարցը։ Միտքս են ընդհատեցիք, շնորհակալություն ստեղծ։ Պարոն Ջան, ուզում եմ մեկ հարց տամ, ընդդիմությունից դրած, օրինակ ծովապատների ծնողներ կան, որոնք ասում են, թուրք հետ ինչպես կարող են քաղաղության դարաշրջան մտնել մեր երեխաներին սպանած թուրքերի հետ։ Մենք ո՞նց ենք թուրքերի հետ բարեկամություն առնել։ Ժորժան, կան բազմաթիվ հարցեր, որոնց պատասխանները պետք է քննարկվեն եւ տրվեն։ Ես ուզում եմ ասել, որ մենք իհարկե ունենք համազգային կարմիր գծեր, որոնք որևէ կերպ պետք չի անցնել։ Մյուս կողմից մենք առաջին եւ վերջին ժողովուրդը չենք ցավոք սրտի մոլորակի վրա, որ հարևան պետության հետ ունեցել է շատ երկար հակամարտություն։ Ես ձեզ նորից եմ ասում, դա ընդգրկնում եմ ինչ որ գրված է կառավարության ծրագրում եւ ինչի ուղղությամբ մենք քայլեր ենք ձեռնարկում։ Պետք է մենք տրամադրված ենք տարածաշրջանում կայուն երկարատև խաղաղություն կառուցելուն, այո, այսքան։ Բայց մենք եւ դուք հարցնում եք զոհվածների, ծնողների մասին, ողջ հարգանքով հանդերձ, մշտապես հիշելով եւ պատվելով զոհվածների հիշատակը եւ հիշելով եւ հարգելով նաեւ անթատ մտածելով նաև զոհվածների, հարազատների, ընտանիքի անդամների, ծնողների նուր զգացմունքների մասին, միևնույն ժամանակ պարտավորություն ենք պիտի զգանք նույն այդ զոհվածների հիշատակի համար, որովհետև նրանք զոհվել են կյանքի համար, զոհվել են, որպեսզի մյուսները ապրեն։ Եվ ահա, եւ մեր հայրենիքի համար, իհարկե։ Եվ ահա, որքան եւ հիշենք եւ հարգենք նրանց հիշատակը, այնուամենայնիվ պարտավորություն ունենք նաև հոգտանել կենդանիների մասին, ողջերի մասին։ Եվ ժողովուրդ ջան, ես եկել եմ Եռաբլուր հարգանքի տուրք մատուցելու, դուք տեսաք, որ ձեր հարցերին պատասխանելու արդյունքում ես կտրվել եմ մեր պատվիրակությունից, թիմից, եւ եթե թույլ կտաք, ես գնամ եւ իմ խոնարհում անեմ։ Բավական է։ Վարչապետն ասում է հայ դատի։ Ուշադրություն։